Ես թեև հարցը ինձ չէր ուղված այն ամենայնիվ շարունակելով գործընկերոջս, ուզում եմ մի փոքրիկ հավելում անել կամ պատասխանել հայկական կողմից ևս. Իհարկե մենք հետագա կայունության ապահովման կամ երաշխավորման մեխանիզմների շուրջ աշխատում ենք, բայց ուզում եմ ասել, որ այս պահին արդեն եւ վաղուց արդեն Հայաստանում է Եվրոպական Միության քաղաքացիական առաքելությունը, որը մշտադիտարկում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջպետական սահմանը, եւ պետք է ասեմ, որ տեղակայման պահից ի վեր այս առաքելությունը զգալի եւ էական դեր է խաղացել ողջ սահմանագծի երկայնքով կայունության պահպանման ուղղությամբ, եւ նաեւ առիթ ունեցել ենք արդեն ողջունելու Եվրոպական Միության որոշումը ավելացնելու, այսինքն ընդլայնելու առաքելության մանդատը, թվակազմը եւ այլն։